Փորձնական ծրագիր տավարաբուծության, խոզաբուծության եւ թռչնաբուծության զարգացման նպատակով կառավարությունը կաջակցի անասնաբուծության ոլորտում առնվազն 2.5 միլիարդ դրամի ներդրում իրականացնող տնտեսվարողներին։ Այդ ծրագրի շրջանակներում կառավարությունը փոխհատուցում է կապիտալ ծախսերի շուրջ 40%-ը։ Այսօր հանրապետությունում խոզի մսի ինքնաբավության մակարդակը կազմում է 56%, թռչինը 30%, տավարի մսինը 86%։ Անասնաբուծության ոլորտում այս տարվա 3 ամսվա արդյունքներով որոշակի հանգում է գրանցվել և ծրագրի նպատակն է ավելացնել տեղական անասնաբուծական արտադրանքի արտադրության ծավալները, բարձրացնել կենդանական ծագման մթերքների ինքնաբավության մակարդակը։ Մենք տեսնում ենք, որ այսօր շարունակաբար տարբեր ձևափոխումների է ենթարկվում արտաքին շուկան և անհրաժեշտ է ունենալ մրցունակ արտադրանք բարձր արտադրողականությամբ, որպեսզի կարողանանք մրցել այս փոփոխվող միջավայրում։ Եվ այն է նպատակը, որ կառավարությունը ինտենսիվ կերպով խթանում է նորագույն տեխնոլոգիաների կիրառումը ոլորտում։ Ծրագիրն արդեն իրականացվում է Լորդու մարզում, որտեղ կառուցվում է 1200 գլուխ խոշոր եղջերավորների և 6000 գլուխ խոզերի համար նախատեսված ֆերմերային տնտեսություն։ Ընդհանուր առմամբ ներդրվելու է մոտ 32 միլիոն դոլար։ Այս պահին նաև 3 կազմակերպություններ ախարարության հետ համատեղ իրականացնում են փաստաթղթավորման աշխատանքները ծրագրին շահառու դառնալու նպատակով։ Հիմնականում ուղղությունները խոզաբուծություն և թռչնաբուծությունն են։ Ծրագիրը հենց նախատեսված է խոշոր արտադրողների համար, քանի որ կառավարությունը ունի 1 այլ ծրագիր փոքր արտադրողներին և ֆերմերներին օժանդակելու։ Նախատեսվում է առաջիկայում ծրագրում փոփոխություններ իրականացնել և ներդրումային առնվազն 2.5 միլիարդ դրամի պարտադիր շեմը նվազեցնել հասցնելով միջև 1 միլիարդ դրամի։ Բրիր Մկրչյան, Արամ Հարությունյան, Նուրեր։